Մենակ Երևանում կենտրոնացած չէր կարող շարժումը իր դերը կատարել, որտեղ շատ դժվար է ամեն անգամ մարզերից հասնել Երևան, շարժմանը մասնակցելու համար շատ կարևոր է այստեղ գրասենյակ ունենալը։ Հավատում եմ, որ իրանք կհաղթեն, անպայման կհաղթեն, մեր ձևովը կհաղթեն։ Անպայման հաջողելու, որտեղ ի վերջո մեր ժողովուրդը հասկանալու է, թե ինչի մեջ է իր ինքնությունը, ինչքան կարևոր է իր համար իր հավատը, իր պատմությունը, իր մշակույթը, իր ոսկեղենիկ լեզուն, այբուբենը։ Մեր ձևը ոչ միայն մեր քաղաքում անելիք ունի, այլ երկրում ունի անելիք, ու ինձ թվում է կանի, ու շատ չի ուշանա, սարերի ետևում չի։ Ձեր ասած խոսքով հույս եւ հավատ ենք բերելու եւ պատահական չի, որ մեր ձևով շարժման կողքին այսքան մեծ հասարակության ներկայացուցիչների քանակ կա եւ համոզված եմ, որ այդ քանակը գնալով ավելանալու է։ Մեր գյուղը այս պահին ունի հենց անմիջական տրանսպորտի խնդիր, որը գազել է մի հատ աշխատում, որը շատ քիչ է երեխաների համար, որոնք հատկապես երբ որ դպրոցի ժամերին է, շատ ահավոր է։ Խոսքի ամեն անգամ էլ չես կարող երեխուդ տաքսիով ճանապարհես կամ տաքսիով տուն գա։ Հերոսի ծնող եմ, կորցրել եմ երեխայի, կորցրել, որտեղ գնում ես, գործը չկա, տենց բան գոյություն չունի։ Ինվալիդ մարդ ես կամ ինչ-որ մի բան։ Լիքը խնդիրներ կա, էլի հարցը այդ փողը չէ, որ իրանք տալիս են կամ ստանում ենք այդ երեխեք, նախ իրանք պարտավոր են, որ տալու, դրանք կապ չունի ոչ մի բան հետ, պրոստը կուզենք, որ միտեղ աշխատանք մտնենք, աշխատենք, մեր ընտանիքը կարողանանք պահեինք։ Գյուղը լրջագույն խնդիր ունի, դա կոյուղու խնդիրն է։ Գոնե մի հիմնարկություն էլի աշխատեն այս ժողովուրդը, էլի կապրեն, չեն ապրեն։ Պետության հիմնական գործը, որ բյուջե են հավաքում, փող ծախսելը չի, այլ գործարաններ դնել, աջակցել, որ գործարան լինի, զբաղմունք լինի, ինչ որ հիմնարկներ լինեն երկրով մեկ։ Թե չէ ուրիշ ճանապարհը մենք կարանք աշխարհի բոլոր ճանապարհները սարքենք, բոլոր դպրոցները սարքենք, բայց գործի տեղ չունենաս ինչ ես անելու, ելնես ընկերներով իրար տեսաք 1, 2, 3, ուրախացաք։